Հաղորդավարուհի Մարինա Գրեգա գրառում էր կատարել իր սոցցանցերում, անդրադառնալով Արմինե Ճաղարյանի «Քաղցած չէին սպասում» հաղորդաշարի ընթացքում հնչեցրած մտքերից մեկին. Ինչ էր զգացել, որ մենք չզգացինք, ինչի համար էր մտածում վերջի մասին, ախր սկիզբը նոր էր դեռ. Ուր էի շտապում, Ճաղարյան, ես հրաժարվում եմ հավատալ տեսածես, ես կմտածեմ, որ դու ուրիշ երկրում ես, մեզ հետ հազար ճամփա անցած վարդագույն ճամպրուկդ ու դու։ Ու ես էլի քեզ թեք կանեմ, վստահ լինելով, որ կտեսնես փոստս ու քո կանաչու մանուշակագույն սրտիկները կուղարկես, ասված է գրառման մեջ։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։